պատրաստվում եք առաջադրվել ԿՊ-ի ցուցակով օպերացիոն տեխնացիա։ Ձեզ որտեղ ավելի հարազատ ձեզ։ Նախորդ տարի առաջադրվել եմ եւ բաղականի շատ ձայներ եմ։ Այսինքն գալու եք ազգային ժողով։ Շենգավիթ եւ Մալացիա։ Գալու եք ազգային ժողով։ Ես արդեն ունեցել եմ առիթը ասելու, որ ըստ արդյունքների եւ թիմի հետ քննարկումների արդյունքում դա պարզ կդառնա, այս պահին որևէ որոշում չկա եւ ես լիարժեք շարունակում եմ իմ պարտականությունը պաշտոնում։ Սոցիալական ցանցերում արդեն սկսում են այսպես ասած քննադատություններ, հա, ԿՊ-ի ցուցակի հետ կապված, մասնավորապես վարկապետված անձի հնարավոր է ներգրավեն, ՀՀԿ-ի այսպես չակրտավոր ասած խաժամուժն են գալիս լցվում ԿՊ-ի ցուցակ, այսպիսի մեկնաբանություններ կան ու հասարակության մոտ կարծես հիասթափություններ, ի՞նչ է կատարվում, կասեք։ Գիտեք, մենք ինչի չենք անդրադառնում այդ մեկնաբանություններին, որովհետև էլի մարդիկ իրենց համար հողմաղացներ են հնարում, պայքարում է հողմաղացների դեմ, բայց այդ հողմաղացները իրական չկես կոչ կանեմ սպասել առաջիկան ցուցակը կհրապարակվի, նոր ինքներդ կարող եք գնահատական տալ, թե ինչ խաժամուժ է ներգրաված այդ ցուցակը։ Ես կարծում եմ, որ այդ ցուցակը ձեզ դուր կգա։ Ինչ սկզբունքով եք կազմում ցուցակը, սկզբունքը ո՞րն է դրել առնում։ 3-4 ՀՀԿ-ականներ ովքեր են, որ ցուցակը կհրապարակվի։ Պարոն Ախարյան, ուսուցիչներն արգելված է անդամագրվել ԿՊ-ին։ Օրենքով որևէ բան արգելված չի։ Ես արդ եմ ունեցել ասելու, որ որևէ պարտադրանք չկա, որպեսզի նրանք մտնեն իշխանական ուժի մեջ, որովհետև դրա կարիքը ընդհանրապես չկա։ Բայց եթե ընդհանրագրվեն խնդիրներ կունենան։ Ինձ որևէ խնդիր չեն ունենա, բայց եւ գուցե դրան ապագայում էլ անդրադառնանք կրթության ոլորտը օրենքով ապակհական ասեմ, այնպես ինչպես իրավապահները աշխատանքի անցնելիս մինչև իրենց պայմանագրի ավարտը դադարեցնում են մասնակցությունը քաղաքական ուժերին, այնպես էլ ստեղ ունենանք նման մի համակարգ, երբ որ օրինակ ուսուցիչը անցնելով գործի դպրոցում, աշխատանքի դպրոցում, որոշ ժամանակով սառեցնի իր ընդհանրապես։ Եթե նախար ուսակցության անդամը ինչու ուսուցիչ չի կարող լինել, որովհետև սա քաղաքական պաշտոն է։ Պարոն Հարությունյան, իսկ լեգենդներ են շրջանառվում, որ ԿՊ-ին անդամագրվելու համար 6 ամսով հերթեր են, այսպես ասած շարքային քաղաքացիների համար։ Կասեք ինչ իրավիճակ։ Կարող եք կրճատել այդ մասին։ Դրա մասին մենք խոսել ենք, դա իրականություն է, մենք շատ լուրջ ֆիլտրեր ենք դրել, որով ինչու, որովհետև անմիջապես հեղափոխությունից հետո հազարներով սկսեցին անդամագրվել քաղաքացիական պայմանագրի կուսակցությանը, եւ մենք հիմա հերթով, իհարկե հերթը շատ մեծ է, 7000-ի հասնում։ Ես թիվը չեմ կարող։ Ինչ ֆիլտրեր եք դրել, պարոն Նախարար։ Ինչ ֆիլտրերով եք ընտրելու։ Իր մասնակցությունը նախկինում քաղաքացիական պայմանագրի գործունեությանը, թե կուզ ոչ որպես կուսակցության անդամ, տարբեր քաղաքական գործընթացներ, իր մասնակցությունը վերջի քաղաքական պրոցեսներին, այս ամեն ինչը հանգեցնում է նրան, որ ավելի հեշտանում է համագերմանը։ Բայց մարդիկ ասում են, որ մասնակցեցին հեղափոխությանը, դուրս եկան փողոց, այսպիսի մեկնաբանություններ կան սոցիալական ցանցերում, իսկ հիմա արդեն այսպես ասած պետք չենք, չեն ընդունում կուսակցության շարքերը։ Ես նման մեկնաբանություն չեմ տեսը, խնդրում եմ իսկ։ Կանխարապողների ձեր շարքերը ընդգրկելու ձեր ֆիլտրը աշխատում է, թե ոչ։ Այո, աշխատում է։ Դեպի լավ, դրական թե բացասական։ Հայկ Կոնջորյանի հետ մենք համագործակցության երկար ճանապարհ ենք անցել։ Իր որոշումը նա մեկնաբանել է, ես կարծում եմ մենք նախկինում էլ հիմնականում նախկինում էլ հիմա էլ նույն ուղղությամբ ենք։ Ասենք հանրապետականներին ընդգրկելուց էլ այդ ֆիլտրը կարողացակ անցկացնել գոնե 4 հոգմասով։ Այստեղ նաև հաշվի են առնում տարբեր գործոններ, այդ թվում նաև պրոֆեսիոնալիզմ։ Մինչ արտահերտությունները քաղաքացիական պայմանագրի կուսակցության վարչության կազմի փոփոխություն եւ կուսակցության ծրագրի փոփոխություն նախատեսվածը թե չէ, հաշվի առնելով, որ կարծես թե փոփոխություններ կան հենց նույն արտաքին քաղաքականության մասով ու գործող կառավարության ուղղություններով։ Կուսակցության ծրագրի փոփոխությունը կլինի
համաժողովի ժամանակ, այս պահին համաժողովի ժամկետ նշված չունենք։ Բայց մոտավորապես երբ կլինի, այս ամիս, մյուս ամիս։ Ինչ եմ կարող ասել, առաջիկա մոտ ժամանակ ես, հավանաբար ընտրությունից հետո։